Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, ազգային ժողովի հարգելի պատգամավորներ. 2019 թվականի նոյեմբերին որպես նույն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամ ազգային ժողովում իմ ելույթի ժամանակ, իսկ այնուհետև որպես կոռուպցիայի կանխարգելման արդեն հանձնաժողովի նախագահ, տարբեր միջազգային կազմակերպություններին տրված իմ հարցազրույցներում իմ հավակնությունը նման պատասխանատվություն ստանձնելու համար ես ձևակերպեցի այսպես. Մենք ցանկանում ենք կառուցել նոր Հայաստան, ոչ թե այնպիսին, որտեղ ապրել են մեր ծնողները, այլ այնպիսի Հայաստան, որտեղ բարձրագույն կրթություն ստանալը հնարավոր կլինի սեփական գիտելիքների և ոչ թե այն կարողության դիմաց, որին տիրապետում է քո հայրը, հորեղբայրը կամ քեռն, որտեղ յուրաքանչյուր երրորդ մարդ չի համոզի, որ արդարություն չկա, քանի որ դատարանը որոշում միևնույնն է կայացնելու է այն կողմի օգտին, ով ազդեցության ավելի մեծ լծակներ ունի, որտեղ մարդու նկատմամբ վերաբերմունքը պայմանավորված չի լինի նրա ունեցած կապերի, հովանավորների քանակի ու ուղևորների առկայությամբ։ Նվան հավակնություն ունենալու և այն իրագործելու համար ես մենակ չէի։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ձևավորումից անմիջապես հետո նոր ձևավորված կառավարության ղեկավար վարչապետ Նիկոլ Փաշինյանը որպես նոր Հայաստանի իր բնութագրիչ հետևյալ գրառումը կատարեց. Ընդդիմության կողմից առաջադրված թեկնածուն ընտրվել է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի նախագահ, պարզապես ևս մեկ փաստ նոր Հայաստանի մասին։ Դա այն Հայաստանն էր և այն իրականությունը, որ ավելի ուշ 2021, իսկ այնուհետև հրապարակված զեկույցներով 2022 թվականին Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովը Հայաստանում ժողովրդավարական ինստիտուտների վերաբերյալ իր զեկույցում նկարագրեց հետևյալ կերպ. Եվ վերջում մենք հնարավորություն ունեցանք հանդիպել կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի անդամների լայն մանդատով անկախ ինստիտուտի հետ, որի կազմն ու մանդատը 19 թվականի նոյեմբերի բարեփոխումների արդյունք է։ Այնուհետև զեկույցը շարունակում էր. Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի ներկայիս նախագահը առաջադրվել է ընդդիմության կողմից, ու մեծամասնությունը չի մերժել, թեև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կենտրոնական տեղ է զբաղեցնում կոռուպցիայի դեմ պայքարում և Նիկոլ Փաշինյանի կառավարության առաջնահերթություններից է։ Անկաշկանդ և առանց որևէ տեսակի միջամտությունների գործելու միջավայրը, կամքը, վճռականությունը և համագործակցությունը ձևավորեցին պետական նոր ինստիտուտի գործունեության հաջողությունը։ Այսօր 4 տարի անց ես եկել եմ վստահ ասելու, որ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կայացել է որպես պետական անկախ ինստիտուտ, այն կայացել է որպես կառավարության հակակոռուպցիոն բարեփոխում, բաց, թափանցիկ և հաշվետու կառավարման հանձնարարություն։ Հանձնաժողովը գործել է անկաշկանդ, իր գործունեությանը միջամտություններ, ճնշումներ չի հանդուրժել, ապահովել է ինստիտուցիոնալ բարեփոխումներ, ձեռքբերումներ և այնպիսի կանոնների անաչառ համարձակ կիրառում, որոնք այլ պետական մարմինների, դատարանների, դատախազության, բարձրագույն դատական խորհրդի, հակակոռուպցիոն նոր կոմիտեի որպես պետական մարմինների փոփոխության կամ նորովի ձևավորման հիմք են դարձել, իսկ այդ հիմքը հաջողության պատմությունների շնորհիվ էր։ Այս 4 տարիների հաջողության պատմությունները մեր թիմը շատ է ստեղծել, բայց հիմա ուզում եմ առանձնացնել դրանցից ընդամենը 4-ը։ 4 հաջողության պատմություն 4 նախորդ տարիներից։ Հաջողության պատմություն առաջին. Ներդրված և արդյունավետությամբ կիրառված բարեվարկության ստուգման համակարգը, որը դատավորին, դատախազին, հակակոռուպցիոն քննիչներին, պաշտոնի նշանակելուց առաջ ապահովում է աշխատանքային գործունեության, նախկին ներկա հարստության և կապերի ուսումնասիրությունը, համոզում է, որ նրանք չեն օգտագործել իրենց անձնական կապերը, այդ թվում նաև քաղաքական ասոցացվածությունները կամ ընտանեկան հարաբերությունները իրենց օգտին կամ իրենց կողմից որոշումների կայացման կամ հարստացման համար։ Բարեվարկության ուսումնասիրության համակարգը արժանացել է բոլոր թերակատարների, թե գործընթացով անցնող սուբյեկտների, թե դրա հիման վրա որոշում կայացնող պետական մարմինների, թե քաղաքացիական հասարակության գործընկերների դրական գնահատականին։ Այս տարիների ընթացքում հանձնաժողովի կողմից տրված մոտ 1000 և ավելի եզրակացությունները որոշումների կայացման այնպիսի նոր սխեմա և ազդեցություն են ապահովել, որ նույնիսկ, օրինակ,
Հանրապետության նախագահի առարկությունների հիման վրա դատավորների թեկնածուները հանվել են նշանակման ենթակա համապատասխան ցուցակներից։ Բարևարության ուսումնասիրության գործընթացի թափանցիկության, թույլատրելի չափով դրա հրապարականության հարցը ևս բոլոր դերակատարների մասնագիտական քննարկման օրակարգ է ձևավորել։ Ավելին, այն բազմակողմանիորեն և խորությամբ քննարկվել է 2023 թվականի հոկտեմբերի 23-ի հակակոռուպցիոն խորհրդի նիստի ժամանակ և արձանագրվել որ առաջիկա հակակոռուպցիոն ռազմավարությունը լուծելու է նաև այդ խնդիրը։ Հաջողության պատմություն երկրորդ։ Հայտարարման էլեկտրոնային նոր հարթակ։ 2023 թվականի փետրվարից հանձնաժողովի աշխատանքի արդյունքում շահագործման է հանձնվել հայտարարման էլեկտրոնային նոր հարթակը, որը հիմնված է տվյալների ինքնաշխատ մշակման, արհեստական բանականության և ալգորիթմի միջոցով որոշումների կայացման համակարգի վրա։ Այս տարի այն հնարավորություն է տվել արդյունավետորեն կառավարել տվյալների հավաքագրման գործընթացը, իսկ հաջորդիվ թույլ կտա վերլուծել տվյալները և անմիջապես բացահայտել այն ազդակները, որոնք կոռուպցիոն գործողությունների ռիսկ են պարունակում։ Այսպիսով այն կունենա իսկական կանխարգելիչ գործառույթ։ 2023 թվականի հակակոռուպցիոն բարեփոխումների գնահատման զեկույցում տարածքային համագործակցության և զարգացման կազմակերպությունը այս հարթակը ներկայացրել է որպես լավագույն փորձ։ Համակարգի դրական զարգացումները լավ նույսի ներքո են ներկայացվել նաև տեղական, ինչպես նաև միջազգային հեղինակավոր պարբերականներում։ Հաջողության պատմություն երրորդ։ 2022 թվականին առաջին անգամ Հայաստանում ընդունվել է հանրային ծառայողների վարքագծի տիպային կանոնագիրքը, որի բովանդակությունը հաղորդակցվել և որի շուրջ վերապատրաստումներ են անցել արդեն շուրջ 150 հանրային ծառայող։ Հաջողության պատմություն չորրորդ։ 2023 թվականի սեպտեմբերին բաց կառավարման գործընկերության գլոբալ գագաթնաժողովի ընթացքում հանձնաժողովի գործունեության, այդ թվում քաղաքական կուսակցությունների ֆինանսական վերահսկողության գործիքակազմի և դրա կիրառման ուղղված հանձնաժողովի ջանքերը արժանացել են շնորհակալության, բաց կառավարման արժեքներին, հավատարմության և նվիրատվության համար։ Իսկ ինչ է տեսել Հայաստանի Հանրապետության քաղաքացին, կամ ինչ է փոխվել նրա կյանքում։ Փաստեր, որոնք ուղիղ ազդեցություն են ունեցել Հայաստանի Հանրապետության կյանքի որակի, քաղաքացու կյանքի որակի փոփոխության վրա։ Քաղաքացին տեսել է, որ Հայաստանի Հանրապետությունում պետական պաշտոնի և բիզնես գործունեության համատեղումը անթույլատրելի է։ Առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում հանձնաժողովը իրավական գնահատական է տվել այս երևույթին, որը նաև իրավական հետևանք է առաջացրել պաշտոն զբաղեցնող սուբյեկտների համար։ Ազգային ժողովի նախկին պատգամավորներից մեկի, Գագիկ Ծառուկյանի վերաբերյալ կայացված եզրակացության մեջ հանձնաժողովը առաջին անգամ արձանագրել է, որ պետական պաշտոնի և բիզնես գործունեության համատեղելության հետևանքով աստիճանաբար զարգանում է այն միտումը, որ ձևավորում են ֆինանսական մեծ կարողություններ ունեցող անձնական կորպորատիվ շահեր սպասարկող գործարարական խմբեր և հովանավորչական ցանցեր, որոնց գործունեությունը դուրս է գալիս գործարարության սահմաններից և սրտաճում է քաղաքական գործունեության հետ։ Նման վարքագիծը հանձնաժողովը անթույլատրելի է համարել, գտնելով նաև, որ այս սխեմայի միջոցով միաժամանակ հնարավոր է դառնում ազդեցություն ունենալ և հեշտությամբ վերահսկել քաղաքական գործընթացները։ Բիզնեսի և պետական պաշտոնի համատեղելության վերաբերյալ հանձնաժողովը նման 5 այլ վարույթներ է նախաձեռնել։ Դրանց արդյունքներից մեկը հանգեցրել է դատավորի պաշտոնյական լիազորությունների դադարեցմանը։ Հանձնաժողովը արձանագրել է նաև մի քանի պաշտոնների համատեղման անթույլատրելություն։ Օրինակ, երբամայնքի ավականին զբաղվեցրել է նաև այլ հանրային ծառայության պաշտոն։ Քաղաքացին տեսել է, որ ընտանիքի անդամի ղեկավարած կազմակերպության հետ գործարք կնքելը և պետական բյուջեից միջոցներ հատկացնելը չի թույլատրվում, որ ազգակցական կապի մեջ գտնվող անձին առավելություն տալով պաշտոնի նշանակել չի կարելի։ Նման դեպքերի հիմքով հանձնաժողովը վարույթները հարուցել նախարարի, մարզպետի, այլ պետական պաշտոն զբաղեցնող սուբյեկտների նկատմամբ, գույքային դրության արժանահավատության, եկամուտների օրինականության վերաբերյալ կասկածների հիմքով ավելի քան 25 հաղորդում է ներկայացվել գլխավոր դատախազություն։ Իսկ որ ամենակարևորն է, կոռուպցիայի կանխարգելման օրակարգը մտել է նաև հանրակրթական հաստատություններ, ձևավորելով նոր սերնդի մտածողություն նաև այս ոլորտի վերաբերյալ։ Մոտ 1000 ուսուցիչ և ծնող մասնակցել են հատուկ վերապատրաստումների,
Եվ հանձնաժողովը նրանց արտոնել է որպես կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի դեսպաններ դպրոցներում։ Դարձիր փոփոխության առաջնորդ խորագրով իրազեկման հանդիպում դասընթացներն իրականացվել են մոտ 850 ավագ դպրոցի աշակերտների, ինչպես նաև ուսանողների հետ։ Սրանք զուտ տվեր չեն, սրանք տեղեկություններ են այն անձանց մասին, ովքեր կիսում են Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի կանխարգելման մշակույթը և հավատում, որ կոռուպցիան արմատախիլ անելու օրակարգը իրական է։ Սրանք այն ընտրված պատմություններն են, որ ժողովրդավարության և առանց կոռուպցիայի պետության վերաբերյալ կամ զրո հանձնաժողականություն կոռուպցիայի նկատմամբ հայտարարությունները Հայաստանի Հանրապետությունում դարձրել են իրականություն։ Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը կարողացել է նաև միջազգային մակարդակում հաստատել, որ պետական ինստիտուտ նման ծավալի խորության, գործունեության և նախադեպ չունեցող կառույց կհնարավոր է ոչ միայն հաջողությամբ ձևավորել, այլ նաև օրինակելի դարձնել այլ երկրների համար։ 4 տարի անց ազգային ժողովը այսօր գալն ու այս ամբիոնից իմ ելույթը վերահաստատումն ու հավաստումն է այն պատրաստակամության, որ ես ուզում եմ շարունակել ժողովրդավարական արժեքների բաց և կոռուպցիայի կանխարգելման օրակարգը։ Ես ցանկանում եմ շարունակել այն, ինչ իմ և իմ թիմի մոտ լավ է ստացվել։ Շարունակել ձևավորել նոր մշակույթ, մեր գործողությունները դարձնել ավելի ազդեցիկ, որոնք Հայաստանում կոռուպցիայի կանխարգելման պատմությունը կդարձնեն որպես օրինակելի փորձ նաև զարգացող ժողովրդական երկրների համար։ Այն փորձը, որ կարելի է սկսել զրոյից և ստեղծել պետական անկախ ինստիտուտ։ Այն փորձը, որ կարելի է սկսել 5 անդամով և ձևավորել մոտ 50 անձից բաղկացած նվիրված ու արդյունավետ թիմ և ոչ թե աշխատակազմ, որովհետև այս տարիներին հանդիպած դժվարությունները հնարավոր էր հաղթահարել միայն ու միայն ամուր և կուռ գիտելիքներով ուշտված ու համախմբված թիմով։ Գիտեք, որ ես ապաքաղաքական անձ եմ։ Իմ վարած միակ քաղաքականությունը եղել է մարդու իրավունքների պաշտպանությունը, հետո կոռուպցիայի կանխարգելումը։ Այս երկուսն էլ այլ անձնական, պատրանքային կամ ձևական մեխանիզմներ չեն ընդունում, դրանք ենթադրում են անկախ, ճնշումներից, միջամտություններից առանց վախենալու գործունեություն։ Ես այդպես գործելու իմ փորձն արդեն դրսևորել եմ, և այն վարքագիծը, որ ես ունեցել եմ, իմ թեկնածությունը հաստատվելու դեպքում ավելի է ուժեղացվելու։ Իմ պատրաստակամությունը շարունակելու կոռուպցիայի կանխարգելման գործունեությունը այն մասին չէ, թե քանի մարդ պատասխանատվության կենթարկվի, քանի մարդ քրեական վարույթի սուբյեկտ կդառնա, ընդ որում անկախ այն շրջանակից, որին այդ մարդիկ կպատկանեն։ Իմ պատրաստակամությամբ կոռուպցիայի կանխարգելումը շարունակելը վարքագծի նոր կանոնների մասին է, որոնք պետական և հանրային կառավարումից մինչև հանրային պաշտոն զբաղեցնող անձի գործողություններում մշակույթ են փոխում, կոռուպցիայի նկատմամբ զգայունության և կոռուպցիան մերժելու մշակույթ։ Կոռուպցիայի կանխարգելման գործունեությունը շարունակելու իմ պատրաստակամությունը այն մասին է, որ հնարավոր լինի վերահսկել ունեցվածքի այնպիսի ավելացումը, որ նորինական եկամուտներով չի հիմնավորվի, կամ տեղի չի ունենա, եթե անձը կոնկրետ պաշտոն չզբաղեցներ, որ հանրային պաշտոն զբաղեցնող անձն իշխանամի ծանոթ բարեկամ ազգականներին առավելություն տրամադրելով աշխատանքի չտեղավորի, այլ տեսակի լավություն, հովանավորչություն չանի, որ հանրային ծառայողը իր պաշտոնական պարտականությունների կատարման համար նվերներ չստանա, իսկ եթե նման նվերներն ինքն է տալիս, ապա վստահ լինի, որ դրանք գոյացել են իր սեփական օրինական միջոցներից։ Կոռուպցիայի կանխարգելման գործունեությունը շարունակելու իմ պատրաստակամությունը այն մասին է, որ հանրային պաշտոն զբաղեցնող անձը բիզնես գործունեությամբ չզբաղվի, իսկ եթե իր հիմնած բիզնեսը հանձնել է կառավարման այլ անձի, դրա գործունեությանը չմիջամտի և ի պաշտոն է այդ բիզնեսի օգտին որոշումներ չկայացնի։ Եվ վերջապես, կոռուպցիայի կանխարգելման գործունեությունը շարունակելու իմ պատրաստակամությունը այս կամ այն առերևույթ սխալի, բայց թողման համար ի պաշտոն է կամ ունեցած իշխանական դիրքն օգտագործելով հաշիվ պահանջելու մասին չէ, առավել ևս այն դեպքերում, երբ նման թվացյալ սխալները վկայակոչելու հիմնական նպատակը սեփական վարքագծի կոռուպցիոն ռիսկն ու խնդիրը քողարկելն է։ Այսօրվա իմ հայտն ազգային ժողովից այն վստահության հայտն է, որով ես ի պաշտոն է այդ պահանջը կդարձնեմ գործողություն։ Կապահովեմ, որ արդեն ներդրված կոռուպցիայի կանխարգելման ինստիտուցիոնալ համակարգը շարունակի զարգացման ճանապարհը։ Իսկ այդ ամենն իրագործելու համար ես ունեմ փորձ, տեղական և միջազգային ամուր համագործակցություն, արդյունավետ ու նվիրված թիմ և մեծ կամք ստեղծելու և դեռևս հասցնելու ապրել այն Հայաստանում, որտեղ կոռուպցիան նվազագույն մակարդակի է հասել։ 4 տարի անց այսօր ես եկել եմ նաև ասելու,
որ կոռուպցիայի կանխարգելումն այլևս Հայաստանում անշրջելի իրողություն է։ Դրա վառապացույցը այս տարիներին ունեցած ազդեցությունն է, փոփոխությունը, եթե կուզեք, նաև հեղափոխական փոփոխությունը։ Դրա ամենավառապացույցը իմ թեկնածության շուրջ ձևավորված հանրային մեծ համախմբումն է։ Եվ այսօր օգտագործելով նաև այս ամբիոնը, ես ուզում եմ իմ գործընկերներին, թիմին, անհատներին, մարդկանց, բոլորին, ովքեր իրենց համախոհությունը հայտնեցին 4 տարիների ընթացքում կոռուպցիայի կանխարգելման ու անձնապես ինձ, շնորհակալություն հայտնել։ Նման համախոհության ու արժանդակության առկայությունը 4 տարիների կատարած աշխատանքի լավագույն ապացույցն է։ Սա քաղաքացիական հասարակության, անաչառ և օբյեկտիվ զանգվածային միջոցների, միջազգային գործընկերների, կոռուպցիայի նկատմամբ զերո հանդուրժողականություն ունեցող անհատների վճռական և աննահանջ պահանջի համագործակցության արդյունքն է։ Այնպիսի անհատների և կազմակերպությունների հետ ինստիտուցիոնալ համախոհությունն է, ում հայտարարների վերլուծության արդյունքները, նրանց նկատմամբ հարուցված վարչական և կարգապահական վարույթները երբեք առիթ կամ պատճառ չեն դարձել ինձ անձնապես, իսկ այնուհետև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովին որպես ինստիտուցիոնալ մարմնի արժեզրկելու համար, ովքեր հանձնաժողովի գործողությունների որոշումների վերաբերյալ իրենց անհամաձայնությունը հայտնել են ոչ թե փակ դռների հետևում, այլ օգտագործել են ինստիտուցիոնալ մեխանիզմները, դիմել են դատարան, հանդես են եկել օրենսդրական այս կամ այն տեսակի փոփոխությունների առաջարկով։ Խորհրդարանական խորհրդարանական այն ուժերի հետ համախոհության արդյունքն է, ովքեր իրենց քաղաքական հայացքները, դիրքորոշումը մի կողմ թողնելով երբեք չեն փորձել քաղաքականացնել հանձնաժողովի գործունեությունը։ Նույնիսկ այնպիսի զգայուն հարցերի ժամանակ, ինչպիսի կուսակցությունների ֆինանսական վերահսկողության օրենսդրական փոփոխությունը ու դրա գործադրումներ։ Այն կազմակերպությունների հետ ինստիտուցիոնալ համագործակցությունն է, որոնք չվախեցան և վարչական կոռուպցիայի և հովանավորության հաղթահարման նպատակով գործարկեցին հանձնաժողովի կողմից մշակված կոռուպցիոն ռիսկերի գնահատմամբ ամբողջությամբ նորարական մոտեցում, մասնավորապես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության հետ համագործակցությունն է։ Հայ Անտարպոագի, Հայաստանի ներդրումային ֆոնդի, նույնին քանիսի հետ համագործակցությունն է, որոնք ընդունեցին իրենց խոցելիությունը կոռուպցիոն ռիսկերի առնչությամբ, բայց և կառավարման մեջ փոփոխություններ և ստանդարտներ ներդնելու պատրաստակամություն հայտնեցին։ Այսօրվա քվեարկությունն ինձ համար ժողովրդի կողմից լիազորությունների մանդատ ստացած անձանց և ինստիտուտի առջև դրված հարցադրում է։ Արդյոք այս ամենը զարգացնելու կամքը ժողովրդի քվեն ստացած պետական մարմինն ապահովելու է։ 4 տարի անց, այսօր ես եկել եմ վերստին նորից ինքս համոզվելու, որ կոռուպցիան արմատախիլ անելու օրակարգը շարունակում է մնալ այն առաջնահերթությունը, որով նոր Հայաստան է կերտվում, որի շուրջ քաղաքական համերաշխությունը երբևէ որևէ այլ շահի առջև չի նահանջելու, բայց եւ նույն քաղաքական համերաշխությունը այլևս երբեք չի վերաճելու խմբակային շահերի սպասարկման համար ծառայող հարմարեցված լծակի։ Շնորհակալություն։